Ողջույն, ժողովուրդ։ Ո՞նց էիք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրացուցակը գլխավորող Տիգրան Ավինյանն այսօր էլ թիմակիցների հետ եղել է Կիլիկիա բնակելի թաղամասում։ Հուսով ենք, որ երևանցիները մեզ կտան բացարձակ վստահության իրենց քվել, որպեսզի մենք իրականացնենք բոլոր այն ծրագրերը, որոնք որ նախանշել ենք, որոնք որ սկսել ենք։ Շարունակենք հիմնանորոգել բոլոր մանկապարտեզները եւ ավարտին հասցնենք բոլոր պոլիկլինիկաները, հիմնանորոգենք եւ ավարտին հասցնենք Երևան քաղաքի բոլոր բակերը, վերադարձնենք իրենց բակային տեսքին, ֆուտբոլի դաշտերով, խաղահրապարակներով եւ նմանատիպ հանգստյան գոտիներով եւ ես կարծում եմ մենք վերջին նվազագույնը 1 տարվա ընթացքում ցույց ենք տվել, որ մենք դա կարող ենք անել եւ մենք դա ուզում ենք անել։ Եվ ես հուսով եմ, որ դա կարձանագրվի նաեւ սեպտեմբերի 17-ին։ Հաղթանակ կուսակցությունն առաջարկում է մայրաքաղաքի կենտրոնի խցանումներից ազատվելու իր լուծումը։ Երևանում կանգառները հիմնականում Մայթի կողմն են դրված, իսկ մենք ուզում ենք կանգառները բերենք փողոցի մեջտեղը եւ հատուկ առանձնացված ավտոբուսի գծեր, եթե դուք տեսնում եք ստեղ վերևից, մենք առաջարկում ենք մեջտեղը։ Միայն այդ դեպքում կարող ենք մենք միանշանակ, այսինքն անարգել, այդ ապահովենք շարժը առաջերտին հասարակական տրանսպորտի, հետագայում նաեւ տաքսիների եւ մեքենաների։ Երևանցիները համոզվում են, որ մեր խոսքը վերածվում է գործի։ Ուժահայրենյաց կուսակցության ներկայացուցիչները Քարոզարշավի ընթացքը համարում են շատ արդյունավետ։ Ուժահայրենյաց կուսակցությունը ունի հստակ ծրագիր Երևանը փոխելու, դարձնելու ավելի լավը։ Հանրային ձայն կուսակցությունը Երևանի ավականու ընտրությունների Քարոզարշավի այս ընթացքը համարում է արդյունավետ։ Կուսակցությունն այս օրերին հավաքագրել է կամավոր անձանց ընտրություններին որպես վստահված անձ ներկայանալու համար։ Հանրային ձայն կուսակցության փոխնախագահ Վահան Ավակյանն այսօր հայտարարությամբ դիմել է ընտրություններին մասնակցող կուսակցություններին ու դաշինքին։ Ընտրության մասնակցող կուսակցություններին մենք հրավիրում ենք վաղը ամսի 14-ին ժամը 13-ին Էլիտ Պլազա բիզնես կենտրոն, VIP սրահ, եթե իրանք իրանք մեջ վստահ են, որ իրանք օպոզիցիա են, թող գան եւ ստորագրեն, որ ոչ մի դեպքում շեմը հատելուց հետո կոալիցիա չեն կազմի ԿՊ-ի հետ։ Զորավար Անդրանիկի արցանի մոտից Քարոզարշավը սկսելն ինձ ավելի է գոտեպնդում։ Մալաթիա Սեբաստիայում ասել է Արդար Հայաստան կուսակցության ընտրացուցակը գլխավորող Նորիկ Նորիկյանը։ Ակնհայտ է, որ անհրաժեշտություն են տեսնում շրջադարձային փոփոխությունների, որոնք կփոխեն իրենց կյանքի որակը, քաղաքի որակը, պետության որակը, եւ ես հույս ունեմ, որ մեր քաղաքացիները, երևանցիները սեպտեմբերի 17-ին իրապես կընտրեն իրենց արժանի իշխանություն։ Լավ օրինակը նույնչափ վարակիչ է, որքան վատը։ Մաքուր Երևան կարգախոսն ունեցող Հայաստանի Եվրոպական կուսակցության ընտրացուցակը գլխավորող Տիգրան Խզմալյանը կարծում է, որ զարգացածում մաքուր քաղաքներում ամեն ինչ սկսվել է փոխադարձ արգանքից։ Երբ որ մենք մեքենա քշում ենք երեկոյան եւ անջատում ենք լույսերը, որ չկուրանա դիմացի եկածը, ինքը հասկանում է, որ դա հարգանքի նշան է։ Մենք պետք է սովորենք հարգել միմյանց, իրար, եւ այդ դեպքում էլ ամենը տարածվում է։ Շարունակենք, որովհետև բոլորիս պետք է։ Կարգախոսով ազգային առաջընթաց կուսակցության ընտրացուցակը գլխավորող Հայկ Մարությունյանը Երևանի տարբեր թաղամասերում ունենում է բակային հանդիպումներ, որոնց ընթացքում քաղաքացիների հետ ունենում է առանձնազրույցներ ու նրանց փոխանցում իրենց կուսակցության նախընտրական ծրագրի դրույթները, վստահեցնելով, որ քաղաքապետ դառնալու պարագայում կլուծի շատ խնդիրներ։ Հանուն սոցիալական արդարության կուսակցության ընտրացուցակը գլխավորող Արման Ղուկասյանը Քարոզարշավի ընթացքը գնահատում է դրական։ Փաստում է, որ ակտիվ են եղել ինչպես տեղեկատվական դաշտում, այնպես էլ քաղաքացիների հետ ունեցած շփումների ժամանակ, ապա հանդես է գալիս հետևյալ կոչով։ Սիրելի Երևանցի, դու կարող ես միասին, մենք կարող ենք անպայման սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր եւ կատարել քո քաղաքացիական պարտքը եւ ընտրիչ հանուն սոցիալական արդարության կուսակցանը, ընտրի երիտասարդներին, ընտրի իրատեսական ծրագիր, մենք մասնակցում ենք այս ընտրություններին 8-րդ համալի ներքո։
Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչները հասցրել են լինել Երևանի բոլոր վարչական շրջաններում։ Քաղաքացիների հետ անհատապես շփումները շարունակում են ամենօրյա ռեժիմով։ Տարբեր եթերների ցեղում են կոչեր, հարցազրույցներ տալիս եւ ընտրողներին հորդորում ակտիվորեն մասնակցել Կիրակի օրն ընթացող Երևանի ավական ընտրություններին։ Հանրապետություն կուսակցության ընտրացուցակը գլխավորող ավական ու տեխնացուն Արտակ Զեյնալյանն է։ Նա կարծում է, որ հարկավոր է ցանոթանալ առաջադրված տեխնացուի կրթությանը, կյանքի փորձին, հաջողությունների փորձին, արժե համակարգին, հետո նոր քվետալ։ Միացյալ Հայաստան կուսակցության ընտրացուցակը գլխավորող Երվան Թարվերդյանը վստահ է, իրենց նախընտրական ծրագրի դրույթները իրատեսական են ու չկրկնվող, քանի որ այն գրվել է իր վերահսկողությամբ ու շատ խորը վերլուծության արդյունքում։ Հասարակությունը խորը ապացիա է ապրում այսօր, նրանք ոչ մի քաղաքական ուժի աբսոլյուտ չեն հավատում։ Եվ ես ուրախանում եմ լիաթոք, երբ հերթական քաղաքացին մեր զրույցի ընթացքում հավատալով մեր ուժին, ասում է, որ այո, այս անգամ մենք կգնանք եւ ձեզ կընտրենք։ Պարոն Թարվերդյան, ինչ ակնկալիքներ ունեք այս ընտրություններից։ Գիտեք, ակնկալում եմ մեկ ձայն, մեկ քաղաքացու, եւս մեկ քաղաքացու, եւ այդպես մեկերով համալրված տասնյակ հազարավոր ձայներ։ Երևանի ավական ընտրություններին առաջ նոր շնչով կարգախոսով 11 համարի ներքո է հանդես գալիս Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որի ընտրացուցակը գլխավորում է Դավիթ Խաժակյանը։ Ավական ու տեխնացուն ահա այս մոտեցումն ունի. քաղաքապետի կարգավիճակը քաղաքական ամբիցիաները բավարարելու միջոց չէ, այլ օրուգիշեր հասանելի լինելու եւ աշխատելու պարտավորություն։ Ես կապ ունեմ քաղաքի հետ։ Մեր ծրագրերը բխում են կոնկրետ քաղաքային խնդիրներից, վերացական չեն, վստահեցնում է Դավիթ Խաժակյանը եւ խոստանում, քաղաքապետ դառնալով մայրաքաղաքի համար լուծել 10 առաջնահերթ խնդիր, սկսած համատիրությունների վերացումից մինչեւ քաղաքի բեռնաթափում։ Քարոզարշավի այս օրերին Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչները հանդիպում են քաղաքացիներին ու նրանց ծանոթացնում իրենց նախընտրական ծրագրին։ Նրանք են լինելու պայքարի յուրահատուկ խորհրդանիշները։ Ժողովրդավարական համախմբում կուսակցության ցուցակը գլխավորող Սուրեն Պետրոսյանը կրկին պարզաբանել է, թե ինչու քաղաքացին պետք է քվետա իրենց ուժին։ Դուք քվեարկելով այս օրակարգի օգտին ցույց եք տալիս, որոնք են իրականում ձեր առաջնահերթությունները։ Ցույց եք տալիս, որ դուք որպես Երևանի բնակիչ չեք հաշվում այս նվաստացման ու խորքային ստորացմանը։ Սա միակ օրակարգն է, որտեղ որևիցե կերպ ձայն փոշիանալ չի կարող, որտեղ այս մարդիկ այն առանցքային մարդիկ են լինելու, ում վրա հենվելու այս խորքային փոփոխությունները։ Ապրելու երկիր կուսակցությունն իր փոխանակապական կարգախոսով շարունակում է մայրաքաղաքում իրականացնել նախընտրական քարոզարշավ, ունենալ քաղաքացիների հետ տարբեր հանդիպումներ։ Կուսակցության ընտրացուցակը գլխավորող Մանե Թանդիլյանը ընտրողներին միայն մեկ խնդրանք ունի՝ մասնակցել ընտրություններին։ Եթե այն ժամանակ վարչական ռեսուրսը ազդեցություն ունենում էր, այսօր չունի, չի ունենալ։ Եվ հետևաբար ես դրա համար վստահ եմ, որ մարդիկ նաև դրան պատասխան են տալու սեպտեմբերի 17-ին։ Մարդիկ այսօր արդեն գիտեն այդ հարցն ինչպես լուծել։ Այսօրվա Երևանցին այն նախկինում այդ գործիքակազմի ազդեցության տակ մնացող Երևանցին չէ։ Գիտակից խելամիտ ընտրող է, ու միայն մի խնդրանք ունենք՝ գնալ ընտրության։ Մայր Հայաստան դաշինքի ներկայացուցիչները քայլարշավի միջոցով կրկին շրջել են մայրաքաղաքի փողոցներով ու բարձրախոսով դիմել քաղաքացիներին։ Դաշինքի քվեաթերթիկը համար 14-ն է, իսկ կարգախոսը՝ «Միացիր, որ փոխենք»։ Մայր Հայաստան դաշինքը հանձնարարում է ձեր քվեն ստանալու պարագայում իրականացնել բոլոր այն ծրագրերը, որոնք առկա են Մայր Հայաստանի ամբողջ նախընտրական ծրագրում։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվ մասնակցել ընտրությանը և ապահովել անվտանգություն ու խաղաղություն մեր երկրի համար։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։